Ողջույն հարգելի հեռուստադիտող։ Մայիսի 12-ին լրացավ բանաստեղծ արձակագիր լրագրող հրապարակախոս երջանկահիշատակ Արմեն Հովանիսյանի ծննդյան 86-ամյակը։ Ակնթարթ հաղորդման շրջանակներում կանդրադառնանք Արմեն Հովանիսյանի հոգևոր թեմայով բանաստեղծություններին։ Բանաստեղծ Արմեն Հովանիսյանը իր տաղանդի ուժով, իր պատկերային համակարգով յուրահատուկ է, ինքնատիպ, որպես այդպիսին նա կերտել է իր բանաստեղծական բարձունքը հայ գրականության արժանավորների շարքում ստեղծելով իր ուրույն տեղը։ Արմեն Հովանիսյանի ստեղծագործությունները կյանքի անցյալ ու ներկա իրողությունների, մարդկային կեցության երևույթների, հին ու նոր քաղաքական անցուդարձի, առհասարակ մտքի, հոգու ու սրտի չափումների աքսիոմատիկ իմաստավորման արժեք են ներկայացնում։ Նրա հոգևոր բանաստեղծությունների շարքում իր ինքնատիպությամբ առանձնանում է Գանձասարը։ Այդ ստեղծագործությունը, որը հետագայում երգի վերածվեց, մեծ հեղինակություն էր վայելում հատկապես ազգային վերազարթունքի առաջին օրերին, երբ արգելված էին նույնիսկ մշակութային արժեքները գովերգող երգերը։ Վանիր ինձնից, վանիր քո պատրանքը, կամ թարթարի ձորից մուժը վանիր, հանիր ինձնից, հանիր տառապանքս, կամ խորանս մտած փուշը հանիր։ Ավերակող փուշը կողխրվել, խարխվում է պատը բուրան ծպտում, ո երկնային, ասա ինչպես վարվել, ավաղ չեղքը տալի սրպատունս։ Գանձասար բանաստեղծությունը Արմեն Հովանիսյանը գրել է 1976 թվականին, և չնայած դա փոքրիկ մի բանաստեղծություն է, բայց իր մի քանի տողի մեջ ամփոփում է մեր ժողովրդի պատմությունը, նրա ցավն ու տառապանքը, նրա ամբոստացումը և իհարկե հավատը Աստծո նկատմամբ։ Մեր ժողովուրդը իր ամբողջ պատմության ընթացքում պայքարել է իր ազատության, իր անկախության համար, և այդ ամբողջ ընթացքում դարեր շարունակ մեր ժողովրդին ուղեկցել մի հզոր ուժ, դա հավատն էր, և այդ հավատը օգնել է ոչ միայն պայքարել, ոչ միայն դիմակայել փորձություններին, այլ նաև պահպանել մեր ազգային ինքնությունը, մեր մշակույթը, լեզուն։ Եվ հենց այդ հավատով լցված էր բանաստեղծը դիմում է երկնային տիրոջը, օգնություն խնդրելով իր հայրենիքի և ժողովրդի համար այդ օրհասական պահին։ Գանձասարը այնուհետև դառնում է շատ հրաշալի մի երգ, երգը մեծ լայն տարածում է գտնում հատկապես մեր ազգային ազատագրական շարժման տարիներին, 80-ական թվականներին։ Երգը երգում է Ռուբեն Մաթևոսյանը, որը այդ տարիներին հենց գտնում էր Ղարաբաղում, Ստեփանակերտում, երգում է ազատամարտիկ երգիչ Մկրտիչ Մկրտչյանը, և ինչպես ինքներ ասում, իր հարցազրույցներից մեկում Գանձասար այդ տարիներին դարձել էր մեր շարժման հիմնը։ Երգ առաջին անգամ լսել եմ մեր տանը, երբ հավաքված էին հորս ընկերները՝ Գուրգեն Գաբրիլյանը, Մաքսիմ Հովանիսյանը, Սոկրատ Խանյանը, և Գուրգեն Գաբրիլյանը երգում է Գանձասարը։ Դա 80-ականներին էր, 80-ական թվականներին էր, և դա մի անզուգական կատարում էր, ես մինչև հիմա իմ ականջներում հնչում է նրա այդ ձայն աստվածային, որը բխում էր հոգու խորքից և կլանում էր քեզ ամբողջությամբ։ Վանիր, ինձ վանիր քո պատրանքը, կամ թարթարի ձորից մուժը վանիր, հանիր, ինձ հանիր տառապանքս, կամ խորանս մտած փուշը հանիր, ինձ հանիր տառապանքս, կամ խորանս մտած փուշը հանիր։ Երբ լսում ենք Գանձասար երգը, ակամայից հիշում եմ այս երգի ծնունդը։ Գուրգեն Գաբրիլյանի 60-ամյակներ և Տումի գյուղից, մեր պատմական թագավորանիստ Տումի գյուղից հրավիրել է, որպեսի դպրոցում նշեն Գուրգեն Գաբրիլյանի 60-ամյակը։ Վերադարձի ճանապարհին Արմեն Հովանիսյանը Գուրգեն Գաբրիլյանին առաջարկում է իր բանաստեղծություններից մեկի հիման վրա երգ գրել։ Փոխադարձ համաձայնությամբ նախապատվությունը տրվում է Գանձասար բանաստեղծությանը։ Գանձասարը արտասանեց, գիտեինք, այդ լավ բանաստեղծություններ, այդ օրերի ձայնն էր, պարզապես, որովհետև մոռացված էր մեր եկեղեցին, մոռացված էին մեր վեր վանքերը, եկեղեցիները, Բաքվից այդ ավազակները գալիս էին, կրակում էին խաչի վրա, մենք չէինք կարողանում, ինչ պիտի անեինք,
պարզապես վարվում էինք, վրդովում էինք, և իսկապես տեղին ցավաց սրտի ճիչեր։ Արմեն Հովանեսյանի գանձասարը ընդամենը երկու քառյակ, և հիմա Գուրգեն Գաբրելյանը հենց ինքը առաջին շարքում էր ստաց մեքենայի, ասաց, Արմեն ջան, մեկ առ մեկ տողերը տարտասանի, տողը արտասանում է Արմենը, ինքը իսկույն ներքին ինտուիցիան այնքան հարուստ էր, այնքան վառվող, որ իսկույն երգը ծնվեց։ Արցախյան շարժման ոգեշնչմամբ Գուրգեն Գաբրելյանը բանաստեղծությանը ավելացնում է ևս երկու քառատող։ Երկին ծնունդ տալուց հետո Գուրգեն Գաբրելյանն այդ տարիներին Արցախում ստեղծված Մարալիկ ազգագրական համույթի հիմնադիր մենակատար Աննա Այվազյանին առաջարկում է կատարել գանձասար երգը։ 87 թվականներ հոկտեմբերյան հեղափոխության 70-ամյակը շատ մեծ շոկով պիտի նշեին թատրոնի շենքում, ամենտեղ հանձնարարություն էր տված, կառավարական մեծ համերգ էր լինելու, ցուցահանդեսներ, պարգևատրումներ եւ այլն եւ այլն եւ բագիրովներ գալու։ Եվ մի օր քաղկումից ինձ զանգեցին, կանչեցին թատրոնի շենք, որ մի համար էլ ձեզ է տված, դուք էլ պետք է երգեք։ Եվ որոշեցինք այդ համարձակությանը գնալ եւ երգել գանձասար երգը։ Իհարկե չասացինք հեղինակին երգի, ուզեցինք անակնկալ լիներ դա, շատ լավ իմանալով, թե ինչ հետևանքներ կարող էր դա բերել։ Համերգը սկսվեց, իհարկե Գուրգեն Գաբրելյանն էր այնտեղ, բոլոր իշխանությունը, իշխանավորները նստած էին Բագիրովի հետ, սկսեցի երգել, ես զգացի անհանգստությունը կառավարական շարքում, Կևորքովը շրջվել էր, հետևում նստած էր մեր Դավիթյան Սերգեյ Սերգեյիչը, արմիության նախագահ Ղարաբաղի, նրան ինչ-որ բան ասաց, Սերգեյ Սերգեյիչը տեղից վեր կացավ, ասաց կուլտուրայի վարչության պետին, ականջին ինչ-որ բան, Ղազյաններ, Լենորը, և երկուսով դուրս եկան, ժողովուրդը զարմացած նայում է, ժողովուրդը զգացին, որ ինչ-որ բան ա կատարվում, և մի պահ աչքս ընկավ կուլիսների հետևից Ղազյան Լենորը կանգնել էր և ձեռքերով ցույց էր տալիս, որ ընդհատ եմ երգ։ Երգը ոնց կարելի է ընդհատել, մանավանդ դահլիճում քարլառություն է, առաջի անգամ Արցախում նման երգ են լսում, որ բացարձակ ամեն ինչ ասում է։ Եվ երգը մինչև վերջ գնաց, կառավարությունն էլ հետը գնաց, մի ահավոր բան տեղի ունեցավ դահլիճում, բրավո, բրավո, ոտքերով հատակին էին խփում, լոցներ և այլն, համերգը վերջացավ։ Քաղկոմի երրորդ քարտուղարն եկավ, թե վաղը պատասխանը կտաս տու, մեզ խփելու համար, որ փորձի ժամանակ չես ասել ինչ երգ ես երգելու։ Հաջորդ օրը բնականաբար Աննա Այվազյանն այսպես ասաց հրավիրվում է ԼՂ Մարսկոմի առաջին քարտուղար Բարիս Կևորկովի մոտ։ Կևորկովի դեմքին նայելը մենակ կարող է ինսուլտի հասցներ, էլի մարդում վախից, ակնոցների տակից աչկերը չառած, չի ասում նստեք, չի հրավիրում նստելու, կանգնել եմ, ասում եմ մի հատ բացատրի տեսնամ, էն ինչ էիր ուզում ասեիր, էն ինչ էր գանձասարը, ինչ, մասիսին ինչ էր ասամ, մին ինձ բացատրի, լավ չեմ կլող ընգալ։ Ասում դե, Պարիս Սարգսյանովիչ, ավերակված գանձասարն այլի օգնություն ա ուզում մասիսից, ինչ օգնություն ա ասում, ասում դե քանդված զալի, քանդվում ա գանձասարը, քանդվում ա, խիստ նկատողություն տվեցին բարձին ինձ, այս անգամ ներում ենք, հաջորդ անգամ իմանաս իշտեղ ինչս անում։ Սակայն նմանատիպ արգելքներն ու խիստ նկատողությունները չեն խոչընդոտում երկբանաստեղծության համաժողովրդական ճանաչման ու տարածմանը։ Կա այսպիսի մի հետաքրքիր պատմություն, տղաս մի երկու տարի առաջ սովորում էր Լոնդոնում և իր տանտիրուհին մի հայկին էր, մի առիթով տղաս իրեն նվիրում է հորս բանաստեղծությունների ժողովածուն և ինչքան մեծ էր զարմանքը, երբ հայկինը բացում է գիրքը և գտնելով գանձասարը ուրախությունից բացականչում, ո, այդ քո պապիկն է,
գրել Գանձասարը, մենք դա մեր սիրած ստեղծագործություններից մեկն է, եւ երբ կենթանի էր ամուսինս, մեր տանը միշտ հնչում էր Գանձասարը։ Գանձասարի հետ կա հետաքրքիր կապված նաև շատ մի հետաքրքիր կտավ Գոգեն Գաբրիելյանի որդին, երջանկայի շատ Ակսամբել Գաբրիելյանը, որ տաղանդավոր նկարիչ էր, նա նկարում է հորս դիմանկարը և թիկունքում Գանձասարի վանքը, և փառք ասո, որ նա հասցրեց նկարել այդ նկարը, որտև դա դառնում է նկարչի վերջին տարիների գործերից մեկը։ Գանձասարը իր շարունակությունն է գտնում Արմեն Հովանսյանի հոգևոր բանաստեղծություններում։ Երկար տարիներ լինելով կուսակցական աշխատող, նա հոգու խորքում մեծ հավատացյալ էր, և այդ հավատը գալիս էր նրա ծնողներից։ Ես հիշում եմ, տատս, երբ փոքր երեխայի, տատս ինձ վերցնում էր, և միասին գնում էինք մեր գյուղի Բերդաշենի սրբավարերից մեկը, որ մեծ նահատակ էր կոչվում, և այնտեղ հիշում եմ, ինչպես էր տատս դիմում Աստծուն, ասելով. Երեսս քո ոտքի տակ ա, մեծ նահատակ, ու հետագայում ես հորս հետ եմ շատ անգամ գնացել այդ սրբավայրը, և հայրս նույնպես կրկնում էր տատիկիս այդ խոսքերը, և ընդհանրապես հայրս սիրում էր ինձ տանել Հայաստանի Ղարաբաղի սրբավայրերը, Էջմիածին, Գառնի, Գեղարդ, մեր եկեղեցիները, Արցախի, որ այն ժամանակ ավերված էին, պարզ խորհրդային տարիներն էին, և հենց այդ խոր հավատից էլ ծնվում են նրա բանաստեղծությունները, որոնք տերունակական աղոթք են հիշեցնում իրոք։ Հիսուսին, բոլոր ճամփեքը բերեցին քեզ մոտ, խոնարհվելու հեզ երդման փավաստի, երկինքը պարտկա և օրն արևոտ, աջդ Հովանի դարձրու նվաստիս, ես ինքս եկա Տեր իմ կամովին, ընդունելու քո խորհուրդ թվերին, ներիր, որդեպետ մկրտված չէի, խոսափողն էի պատվիրաններին։ Հոգևորը ներկա է Արմեն Հովհաննիսյանի ողջ պոեզիայում, որովհետև չեք կարող բաժանել, ասենք, սա հոգևոր շարքն է, կամ սա բնապաշտականն է, կամ հայրենասիրականն է, կամ սիրո թեմաներն են, այն, այսպես ասեմ, հակասությունը, որ պետք է լիներ իր կյանքում, իր ստեղծագործությունում, քանզի ինքը գաղափարախոսությամբ, որպես դավանած սկզբունքներ, ինքը կոմունիստական գաղափարախոսության կրողն էր, և մինչև կյանքի վերջն էլ կրել է կոմունիստի և տոմսը, և հենց այդ գաղափարախոսությունն էր իր մեջ, որպես աստվածապաշտ բանաստեղծ պետք է ինքը հակասություն ապրեր, որովհետև երկու բևեռները, քանզի կոմունիստական գաղափարախոսություն կրողին մենք պետք է դասենք աստվածամերժների շարքը, բայց ինքը իր մեջ կարողացել է իր էության մեջ կարողացել է այդ երկու հակառակ բևեռները համադրել, և որի արդյունքում ստացվել է բավականին գեղեցիկ ներդաշնակություն ներքին համերաշխության առումով, և որպես մարդու իր կյանքի համար, որպես մարդ, և որպես արվեստագետ իր ստեղծագործական երկար ուղու համար, դա այդ բարեբախտությունը բոլորին չէ տրվում, ինքը հենց այն քչերից մեկն է, որը կարողացել է իր մեջ, այսպես ասենք, կառուցել այդ ներքին դաշնությունը, ներդաշնակությունը, որը, նորից եմ ասում, հակառակ բևեռներ է, այսպես ասած, կամ խորոշում, և այս առումով ինքը իր ամբողջ ստեղծագործությունը, այսպես ասած, գրել է, արարել է հենց Աստծո հայացքի ներքո, և մշտապես դիմել է Աստծուն, նրա հայացքը որոնելը, նրան, այսպես ասած, իր լավ բարի գործերին, կամ ասենք իր հակասական մարդու հակասական էության, այսպես ասենք, դատավոր կարգելը, հենց դարձել է իր ստեղծագործական ներշնչանքի անսպառ ակունքը, որովհետև դա այն աշխարհն է, իսկ մարդը հակասական է, մենք բոլորս կամա և ակամա մեղքերի լաբիրինթոսում ենք, ամեն օր էլ հայտնվում, և ինքը ձգտել է Աստծո օգնությամբ իրեն հնարավորինս զերծ պահել, որպես մարդ, որպես արվեստագետ, մեղքերից, քանզի ինչպես բանաստեղծական իր տողն է, ուրեմն,
հաստատում մեր մեղքերի համար, մարդու գործած յուրաքանչյուր մեղքի համար Քրիստոսը կրկին խաչվում է։ Այս առումով եւ նրա ողջ ստեղծագործությունը մեզ ընթերցողներից միշտ մտածելու խորհելու առիթ է տալիս, որ որքան հնարավոր է կարողանանք բարության նժարը ծանրացնել։ Ինքը հենց դա էր ուզում, իր ողջ ստեղծագործական ուրեմն ուժով, ստեղծագործության պոեզիայով, պոեզիա բերած իր նվագներով, իր ելևէջներով։ Բախտ կան խորոշել էր ստույգ, տերն են գլխից անխախտ, չուներ ուրիշ մի գելք, ճակատագիր մի այլ, չեզ տվել է վերուս դժվար մի կյանք ու բախտ, որ ցավի մեջ անգամ մնաս հոգեզ մայլ, արդ սրբության սյունին խոնարհաբար փարվիր, և մաքարիր կյանքում ջանք ու կորով դառած, հողն ավելի դաժան պետի քեզ հետ վարվի, երբ ներառնի գիրկն իր քո մարմինը սրած։ Հոգևորը ներկա է նրա բոլոր ստեղծագործություններում, որովհետև ինքը դրանից զատ չի պատկերացրել, և ներքնատեսության մութ խորխորատներից միայն Աստծո օգնությամբ իրեն դուրս բերելու, այսպես ասենք, նաև կատարելագործվել, որը նշանակում է կատարելագործվել, մարդը անկատար է, և կատարելագործվելու միակ, ասենք, ուղին դիմելը Աստծուն և ստեղծագործելը, դրանով ինքը կամեցել է իր շրջապատում, իր պոեզիայում պարզապես լույսի թագավորությունը շատացնել, որովհետև մարդը ամեն օր կանգնած է լույսի և խավարի սահմանագծում, արդարի և մեղքի սահմանագծում, որքան հնարավոր է լույսը երկրպագել, որքան հնարավոր է լինել արդար, և ահա այս նվագներն են, որոնք իր ստեղծագործությունում մշտապես սրտախփոցի պես եղել են այդ ստեղծագործության ձարկերակը, և պատկերացրեք, մշտապես Աստծուն դիմելը ամեն հարցումը առաջ է բերել, արարվել են բանաստեղծական նոր շարքեր, և ես նաև այդ ամենով եմ պայմանավորում, որ ինքը ստեղծագործել է մինչև կյանքի վերջը, հենց դա եմ համարում ամենակարևոր պայմանը, ստեղծագործել եմ ինչև իր կյանքի վերջը, և իր պարագայում էլի բարեբախտություն եմ համարում, որ ամենաթարմ բանաստեղծությունը, ամենավերջին բանաստեղծությունը միշտ էլ կարող է հայտնվել որպես ստեղծագործական անցած երկար ուղու, այսպես ասենք, սկիզբ, և իրենով նոր հորիզոններ ավելացնել։ Արմեն Հովանիսյանը Արցախի հոգևոր մշակութային և հանրային կյանքի անմիջական անխոնջ գործիչներից էր։ Տեղի ունեցող երևույթներին, իրողություններին բանաստեղծ արձակագրի լրագրող հրապարակախոսի իր ժամանակի արձագանքներով։ Տասնյակ տարիներ, դեռևս 70-ական թվականներից մենք միասին աշխատել ենք, 95-ին տեղափոխվեցի Արցախ, մեր հարաբերություններն ավելի մերձացան, մենք ավելի հաճախակի ենք հանդիպում, իսկ 99 թվականին, երբ սկսեցինք միասին աշխատել Ազատ Արցախ թերթում, չնայած անամեսություն չունեցա, ես հրավիրեցի իրեն աշխատանքային ժամանակ, ես ղեկավարում էի թերթը, վստահ լինելով նրա ոչին, նրա գրչի ուժին, ես գիտեի, որ նրա ներկայությունը թերթում անպայման շատ դիտա Ազատ Արցախին, գրեթե համարից համար նա իր լրագրողական աշխատանքն է ներկայացնում, իր հոդվածները և մանավանդ իր էսքիզները, Էսքիզը առհասարակ լրագրության այն ժանրերից մեկն է, որը ոչ բոլորին է հաջողվում, ոչ բոլոր լրագրողներին է հաջողվում, իսկ նրա մոտ դա արդեն դասական նիշի էր հասնում փաստորեն, և յուրաքանչյուր անգամ, երբ գրասեղանին էր դնում հերթական էսքիզը, դա ինձ համար կարծես թե մի տոնական օր էր։ Հիշում եմ այդպիսի մի բան, 2000-ի հունվարի սկզբներին մենք մտածում էինք Քարին Տակի ճակատամարտի մասին նյութ հրապարակել։ Եղանակն այնպիսին էր, ձմեռային շրջան էր, մինչև ծնկները ձյուն էր, տրանսպորտ չկար, ում ուղարկեինք հնարավոր չէր, 3 օրից հետո նյութը բերեց դրեց սեղանից։ Ինչպես ես գնացել ինքեր։ Պարզում եմ ոտքով Շուշիից, այսինքն մինչև Շուշի տրանսպորտ գտել է, Շուշիից մինչև Քարին Տակ կարծեմ մի 3-4 կիլոմետր ճանապարհը, ձյան միջով կարողացել է հաղթահարել հասնել Քարին Տակ ու ստեղծել է մի հրաշալիք, և փաստորեն այդ շրջանի մեր թերթի լավագույն հրապարակումներից մեկն է։ Առհասարակ Արմեն Հովանիսյանի ցանկացած լրագրողական աշխատանք նյութ, դա թերթի զարդն էր, այդ օրվա համարի զարդն էր, և ես հպարտանում էի, որ ունեմ այդպիսի ընկեր, այդպիսի տաղանդավոր մտավորական, որին կարելի է վստահել
ցանկացած նյութ, ցանկացած թեմատիկա, գիտեք, ինքը կարողանում է նյութ ցանկացած թեմայի մեջ գտնել մարդուն ու մարդու մեջ գտնել նրա, տեսնել նրա հոգին ու ներկայացնել այդ հոգին ինչպիսին որ կա, առանց որևէ պատշաճանկի, նույն եւ իր պոեզիայում։ Ես երկար տարիներ վայելել եմ իր բարեկամությունը, որպես մարդ իրեն տեսել եմ իր հարազատների բարեկամները, ասենք իր շրջապատում, մտերմիկ շրջապատում, եւ արվեստագետ բանաստեղծ Արմեն Հովանեսյանն ու սովորական կյանքում հասարակ մահկանացու Արմեն Հովանեսյանը իրարից չէին տարբերվում, նույն մարդն էր և կյանքում, և պոեզիայում։ Այս առումով ես իր ողջության օրոքել նշել եմ, որ հենց ոչ թե ինքը, այսպես ասենք, տողի արջևից է քայլել, այլ քայլել է իր տողին համընթաց, և մարդկային այն տեսակը, որ արարել է մեր հայ պոեզիայի բերել, ասենք, բանաստեղծի իր տեսակը, դրանք այնքան միահյուս էին, որ պարզապես նման ներդաշնակությամբ էլ պայմանավորել են հենց իր քնարերգուի, իսկապես քնարական պոեզիան։ Ցուրտը անձրևը նման է լացի, մի վերջին անգամ արի ինձ այցի, չներշնչեցիր կյանքում սեր ու շունչ, իմ տվայտանքին սիրուն համահունչ, վերջին մշուշն է իմ հուշաղոտ, գոնե եկ տուր ինձ մի օր անաղոտ։ Ճիշտ ասած, ինձ համար դժվար է Արմեն Հովանեսյանի մասին անցյալ ժամանակով խոսել, որտեվ ես առ այսօր չեմ հավատում, որ Արմեն Հովանեսյանը հեռացել է մեզնից։ Արմեն Հովանեսյանը իր բարեկամների, իր ընկերների և իր ընթերցողների սրտերում եղել ու կա մշտապես ու մնալով է մշտապես։ Ինձ համար դեռևս դժվար է խոսել հորս մասին որպես հիշողություն։ Հայրս Արմեն Հովանեսյանը նախ և առաջ ինքը նվիրված ու հրաշալի որդի էր զավակ իր ծնողների համար, հրաշալի հայր էր, պապիկ իր թոռների, իր ծորների համար, բոլորը թեկուզ ամենափոքրերը հպարտանում են, գիտեն Արմեն Հովանեսյանին նաև որպես բանաստեղծի, ոչ միայն որպես պապիկի, բոլորիս համար ինքը դեռ կենդանի է։ Քո հեռացող օրերի հետ հեռանում եմ ես, քո մոռացվող հուշերի հետ մոռացվում եմ ես, ու երբ հոգիս տրտմությամբ արցունքը գալիս, աղոտացող հիշողությամբ հեռանում եմ ես։